Փոքրիկ Ռաֆայելի ծնունդը 39-ամյա Լիլիթի համար պարզ մարդկային տոնիցատ նաև հայկական ավանդական ընտանիքի կերպարի ամբողջացում է։ Էլ ինչ ընտանիք, որ տղա չունենա։ Չորրորդ երեխան է, սակայն մայրը վստահեցնում է պետության գումարային խրախուսանքը, որ տրվում է երրորդ և ավելի երեխա ունեցող ընտանիքներին, ավելի փոքր դեր է խաղացել։ Դե հիմա գիտեք, ծննդ օգնությունը անվճար եմ, ես շատ գոհ ու շնորհակալ եմ։ Իրականում մեզանում ծնելիությունը վերջին 1-2 տարում շոշափելի աճ գրանցել է, սակայն մասնագետները նկատում են, որ շատ քիչ ընտանիքներում են այսօր պատրաստ 3 և ավելի երեխա ունենալ։ Ծնելիության աճի նախորդ տարվա ցուցանիշները բավական հուսադրող են։ 2009-ին ծնվել է 44,466 երեխա։ Վիճակագրության ծառայությունում արդեն հաշվարկել են, որ թվերը իրենց դիրքերը բարելավել են նաև բնական հավելաճի մասով։ Եթե համատելու լինենք դա նախորդ տարվա համեմատ, աճը բացարձակ թվականակով կազմել է 8%։ 1000 բնակչի հաշվով տարեկան Հայաստանում ծնվում է 14 երեխա, իսկ ահա հարևան Ադրբեջանում 18, Ռուսաստանում և Վրաստանում 13։ Ամենաբարձր ցուցանիշը Տաջիկստանում է 31 երեխա։ Վերլուծություններ կան, որ աշխարհում ծնելիության ամենաբարձր ցուցանիշները շարունակվում են գրանցվել Աֆրիկյան երկրներում, Հնդկաստանում և Պակիստանում։ 2012 թվականին արդեն մեր երկրում երրորդ երեխայի ծնունդը նախատեսված է խրախուսել 1 միլիոն դրամով։ Թե քանի ընտանիք նաև դրանից դրդված ձեռնամուխ կլինի շատ երեխաների պլանավորմանը, դժվար է ասել։ Համենայն դեպս արդեն 1 տարի ի թիվս այլ միջոցառումների երրորդ երեխայի ծնունդը մեզանում խրախուսվում է 430,000 դրամով։ Այս տարի վիճակագիրների գնացած ծնելիության աճը մասնագետները դեռ չեն գնահատել, թե ինչի հետ է կապված, սակայն տեսականորեն գոնե վստահ են, որ ոլորտում հետևողական քաղաքականությունը բերում է արդյունքների։ 2009 թվականին երեխայի ծննդյան միանվագ նպաստը նախկին 35,000-ի փոխարեն դարձել է 50,000։ Աշխատող մայրերի համար մինչև երեխայի 2 տարեկան դառնալը սահմանված է ամսական 18,000 դրամ նպաստ, 2008-ի 3,000-ի փոխարեն։ Երրորդ, չորրորդ և ավելի երեխաների ծննդյան խրախուսման համար սահմանվել է միանվագ 430,000 դրամ նպաստ, անկախ ընտանեկան նպաստ համակարգում ընտանիքի ընդգրկվածության։ 2012 թվականից նախատեսվում է երրորդ և ավելի երեխաների ծնունդը խրախուսել մինչև 1 միլիոն դրամով։ Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատանն ենք, ինչպես իրենք բժիշկներն են նկատում, սովորական աշխատանքային օր է։ Ծնունդներ էլ ունեն, կեսարյան հատումներ էլ, նաև հսկողության տակ գտնվող խղիներ։ Ահա այս կնոջը հանձնեցին պետական հավաստագիր, որով նա կկարողանա հանրապետության ցանկացած բուժկենտրոնում ստանալ ծննդօգնության ծառայություն։ Ծննդատան գլխավոր բժիշկը հավելում է, որ հեղափոխական այդ ծրագիրը կոնկրետ արդյունքներ է տալիս, փոխվել է թե հղիների և թե բժիշկների վարքագիծը, որպես լավագույն ու թարմ ցուցանիշ նշում է, որ այս տարվա 2 ամսվա կտրվածքով արդեն 60 ծնունդ ավելի ունեն, քան 2008-ին։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի նովա ընկերության և առողջապահության ոլորտի պատասխանատուների իրականացրած առաջին ամփոփիչ վերլուծությունը արձանագրել է, որ նախկինում 90%-անոց կաշառակերությամբ հայտնի այս ոլորտում 1.5 տարվա ընթացքում կաշառքը 4.5 անգամ կրճատվել է։ Եվ Երևան քաղաքում, և այդ 5 մարզերում, որտեղ գնահատումը կատարվել է, 91% նախկին ստվերային վճարումներից խոսքը գրում է այսօր 20-20.4%-ական վճարումների մասին։ Միանգամայն ակնհայտ է, որ մեր ժողովուրդը դեռ ավանդույթի ուժով շարունակում է մաղարիչներ բաժանել, սակայն կարծես թե միտումը աստիճանաբար փոխվում է։ Թեգուլ և 5000 դրամի մուծումը հիմա չի կատարվում, ընդհանրապես 1000 դրամի մուծում անգամ չի կատարվում։ Ոչ մի տեսակ գումար չի ծախսվել, բացարձակ անվճար հիանալի մոտեցում։ Առանձնացվել են այն ծառայությունները, որոնք վճարովի են, դրանք կապ չունեն բուժական ծառայությունների հետ, հիմնականում սպասարկման ավելի հարմարավետ ծառայությունների շարքից են։ Իմացողը իմանում է, պայքարողը պայքարում, բայց առայժմ երևույթը իսպառ արմատախիլ անել չի ստացվում։ Գուցե թե չստացվի էլ, երեխայի ծնունդը այն մեծ ուրախությունն է, որի համար գումարով շնորհակալություն հայտնելը շատերի համար մնում է միակ ինքնաբուխ ու անփոխարինելի տարբերակը։ 2008-ի կեսից սկսված բարեփոխումների առաջին արդյունքները հնարավոր եղավ ամփոփել ճգնաժամային 2009-ին։ Մշտական հսկողության և ուսումնասիրության տակ գտնվող ծրագիրը արագ մտավ կյանք և արագ էլ արձագանք գտավ բնակչության մոտ։ Ծնունդների և հսկվող հղիների թվի աճը այն փաստարկն է, որ հաճախ բերում են ծրագրի ջատագովները։ Ծննդօգնությունն առանց համապատասխան որակյալ կադրերի և տեխնոլոգիական հագեցվածության հնարավոր չէ, և կառավարության որոշմամբ այդ առումով շարունակական լուրջ ներդրումներ են իրականացվելու։ Պետությունը ներդրում կատարելով այս ծրագրի մեջ նաև ներդրում կատարեց մոտ 300 միլիոն դրամի նաև սարքավորումներ ձեռք բերվեցին ծննդատների համար։ Վերազինված բուժհիմնարկները այսօր պատրաստ են ընդունելու ցանկացած տեսակի ծնունդ
հասկել հղիության ցանկացած պաթոլոգիա։ Բարեփոխումների առաջին փուլը, որ խթանեց ծնունդը քանակական առումով, կարծես սահուն կերպով անցնում է այլ որակական հարթություն՝ կենտրոնանալ մատուցվող բուժ ծառայությունների որակի վրա։ Չնախատեսված կեսարյան հատում է։ Հղին ընդունվել է այլ հաստատությունից։ Դոպլեր հետազոտությունը ցույց է տվել, որ փոքրիկի մոտ բարդացումներ կան։ Նրան փրկելու համար բուժանձնակազմը շտապ որոշում է ընդունել վիրահատելու։ Ներկայում առողջապահության նպատակային խնդիրն է նաև նվազեցնել նորածնային և մայրական մահացության դեպքերը։ Թվերը դեռ պերճախոս չեն, բայց դրական միտում արձանագրում են։ 2009 թվականի նախնական տվյալներով հանրապետությունում գրանցվել է 12 մայրական մահացության դեպք, 2008-ին դրանք կազմել են 16-ը։ Առողջապահության այս ոլորտ մտած ծրագրային փոփոխությունները ստիպեցին բոլոր բուժ հաստատություններին վերանայել իրենց աշխատավոճը ու սկզբունքները։ Բուժ հիմնարկների միջև սկսել է ձևավորվել յուրօրինակ մրցակցություն, քանի որ որտեղ ծնունդների թիվը շատ է, այնտեղ բարձր են նաև աշխատավարձերը։ Իսկ ավելի շատ ծնունդներ լինում են այն ծննդատներում, որտեղ հղիներին որակյալ բուժ օգնություն են ցուցաբերում։ Իր աշխատանքում թերացող ծննդատունը, որպիսիք մեր ունեցած տվյալներով դեռ կան և գործում են հատկապես մարզերում, կարող են հայտնվել վտանգ որ ռիսկային գոտում, այլ ընտրանք չկա, պետք է կամ կատարելագործվել, կամ փակվել։ Բարեփոխումները դրական ազդեցին նաև բժիշկների ծառայությունների որակի վրա։ Նախկինում որևէ մոտիվացիա չկար լավ և վատ աշխատելու, պարզվում է, այսօր նույն վտանգավոր գոտում կարող են հայտնվել նաև բժիշկները։ Շատ գինեկոլոգներ և մանկաբարձներ ստիպված են եղել արմատապես վերանայել իրենց մոտեցումները, որոշներին այն անգամ հանգստություն է բերել։ Մենք հանգիստ աշխատում ենք, ինչ որտեղ այլևս թաքցնելու ոչինչ չկա։ Չնայած այն սկզբունքին, որ հղին հսկվում է իր տեղամասում, նա ազատ է իր որոշման մեջ փոխելու իր բժշկին և բուժ հիմնարկը։ Կանանց առողջության կենտրոնը նախկինում հայտնի կանացի կոնսուլտացիա անունով, որվա մեծ մասը լեփլեցուն է։ Օրական այս հաստատությունում միջինը 20 հղի է էլեկտրասրտագրում, ուլտրաձայնային և այլ ուսումնասիրություններ անցնում։ Այսօր օրինակ արդեն 12-րդ հիվանդն է կատարվում, բայց մենք մինչև 4-ը դեռ ենք անցել։ Հղիների վարքագիծը փոխվել է, նրանք ժամանակին են գալիս գրանցվում, մի տեսակ վստահությունը մեծացել է, ասում են։ Մտավախությունը ծնելիության անմաչելիության մասով վերացել է, նույնիսկ եթե մասնավոր դեպքերում կլինեն սովորույթի ուժով պահպանված այլ դրսևորումներ, դրանք միայն մասնակի դեպքեր են, հաստատում են իրենք կանայք։ Մասնագիտական լեզվով վերարտադրական ներուժն էլ բավական մեծացել է, ծնելիության թիվը աճում է նաև ի հաշիվ 80-ականների շատ ծնվածների։ Մի հետաքրքիր երևույթ էլ են նկատել ոլորտի մասնագետները։ Բժիշկների դիտարկմամբ այսօր բարձր է առաջնացին հղիների տարիքային սահմանը։ Առաջին անգամ մայրանալ չեն հրաժարվում 35 տարեկանից բարձր կանայք։ Այսպիսով երկրում հղիության ամբուլատոր և ստացիոնար հսկողությունը և ծննդաբերությունը անվճար են, կանանց մնում է միայն տեր կանգնել իրենց իրավունքներին։ Երեխայի ծնունդը մեծագույն երջանկություն և միաժամանակ մտահոգության լուրջ առիթ է ծնողների համար։ Երեխային պահել, մեծացնել, դաստիարակել ու ոտքի կանգնեցնել, այսօրվա պրագմատիկ հաշվարկները վախեցնում, անգամ սարսափեցնում են ծնողներին։ Մասնագետները արդեն հաշվել են, որ երիտասարդ ընտանիքի կենսամակարդակը նվազում է արդեն երկրորդ երեխայի ծնունդից հետո, իսկ երրորդ և չորրորդ երեխաների մասով պատկերը ավելի է վատանում։ Այսինքն ոչ բոլոր ընտանիքներում են պատրաստ շատ երեխաներ դաստիարակելու, չնայած այն հանգամանքին, որ պետությունը արդեն բավական կլորիկ գումարով խրախուսում է երրորդ և ավելի երեխայի ծնունդը։ Շատ երեխա ունենալու։ Այսպիսով ծնելիության աճի ֆոնին, սակայն, ժողովրդագրական բավական լուրջ ահազանգեր կան։ Ամենահորետեսական սցենարներով դարակեսին զարգացած և զարգացող երկրներում բնակչության թվաքանակը կիսով չափ նվազելու է։ Հայաստանի համար նշվում է 1 միլիոն ցուցանիշը։ Գլոբալիզացիան և ուրբանիզացիան իրենց գործը անում են։ Ստեղծվել է մի իրավիճակ, երբ յուրաքանչյուր երկիր ազգային անվտանգության մակարդակով կարևորում է բոլոր այն միջոցառումները, որոնք ուղղակի և անուղղակի կերպով նպաստում են բնակ ակցիան թվի աճին։ Լրջագույն նախապայման ըստ մասնագետների այս դեպքում սոցիալ-տնտեսական և բարոյահոգեբանական բարենպաստ պայմանների առկայությունն է։ Ժողովրդագիրների կարծիքով ծնունդները խթանող քաղաքականությունը, հետ ծննդյան միանվակ և ամենամսյա նպաստները կարող են իհարկե իրավիճակը բարելավել, բայց դրանք բավարար չեն ապահովելու վերարտադրողականության բարձր գործակից և կանխել հանրապետության բնակչության թվաքանակի նվազումը։ Ընդհանուր առմամբ աշխարհի շատ պետություններում հետ ծննդյան բավական լուրջ նպաստները տրամադրում
պետությունը, սակայն նույն այդ երկրներում դեմոգրաֆիկ իրավիճակը շարունակում է մնալ մտահոգիչ։ Եթե անգամ ենթադրենք, որ դրա արդյունավետությունը այնքան բարձր կարող է լինի, որ կարող է բերել երրորդ երեխաների թվի 20%-ի, բավեճե այդ խելքից մտքից դուրս բարձր արդյունավետություն է, եթե դա ստացվի, ապա բացարձակ թվով մենք ինչքան երեխա ավել կունենանք։ Ну, առանձնապես մեծ չի կարող լինել։ Ըստ մեր զրուցակից Հայաստանում այսօր ժողովրդագիր միակ մասնագետի, հիմա պետությունը պետք է խթանի ավելի շուտ երկրորդ երեխայի ծնունդը, կորցնելով այդ հարստությունը իրականում կորուստները ավելի շատ կլինեն, ասում են նա։ Եվ այս հաղորդման շրջանակներում մեզ հանդիպած ամենահետաքրքիր թիվը։ Հաշվարկներ կան, որ այսպես կոչված դեմոգրաֆիկ թիկուն կապահովելու համար հայկական ընտանիքներում պետք է ծնվի առնվազն 4 երեխա։ Հրապարակում մեր հանդիպումը ամեն երեքշաբթի եւ ուրբաթ է։ Մեզ փնտրեք նաեւ համացանցը։